Հանդիպման գլխավոր բանախոսը Դաշնակցության համամասնական ցուցակի առաջին համարն է Արթուր Աղաբեկյանը։ Ծափերի հասցեատերը, սակայն, բանախոսը չէ, այլ հանդիպման մասնակիցներից Դավիթը, ով ճակատագրի հարվածներին հակառակ այսօր ոչ միայն լիարժեք կյանքով է ապրում, այլև իր օրինակով շատերին ոգևորում։ Զրույցի շարունակությունը Դաշնակցության ծրագրային դրույթների շուրջ էր։ Ծրագրի վրա աշխատել ենք ավելի քան 1 տարի, վստահեցնում է Արթուր Աղաբեկյանը։ Ներկայացրել ենք ոչ միայն առաջարկներ, այլև այդ առաջարկները կյանքի կոչելու ճանապարհներն ու միջոցները։ Ծրագիրը կազմելուն մասնակցել են դրա իրականացմանն էլ կմասնակցեն կուսակցության աշխարհասփյուռ կառույցները։ Հավակնոտ ծրագրերը կյանքի կոչելու համար միայն Արցախի 150 000 բնակիչների ջանքերը բավարար չեն լինի։ Դաշնակցությունը նախատեսում է մի կողմից համահայկական ներուժը կենտրոնացնել Արցախի զարգացման նպատակով, մյուս կողմից վերաբնակեցման քաղաքականությունն ակտիվացնել։ Խաղաղություն, արդարություն, աշխատանք, Արթուր Աղաբեկյանի կարծիքով, սա այն է, ինչի կարիք այսօր ամենաշատն ունի Արցախի քաղաքացին։ Դաշնակցության կարգախոսն է այս քարոզարշավում, որը խոստանում են գործի վերածել, եթե ժողովրդի վստահության քվեն ստանան։ Նորայր Հովստեփյան, Բենյամին Ղարախանյան, օր